az önce ne çiçe sütü balız. Zıvadır getiletine. Çeyre mamın canlısın. Kezin çiletine mi gel kız? Bocim var. Bayız mamat kıçı gali setlere saat sütelim. Minçev kodları laf geri laf. Ha. Papa ket ne olacaktı dinozavrı? Hmm. Ne az vortek çavur tanem. Oynak Չիմեջ կետն ուժեղ, ցամաքի վրա դինոզավր։ Պաղոթում։ Պաղոթում ցամալոտն ուժեղ, դեմը խաչկա։ Ռազմիկ ջան, բանես, տատիկին մի հատ էլ սոգնեցրու, հա։ Հապես, բարյա խուժեք։ Մերսի, մերսի։ Ապիս տատին կարա մի լիտր սոք խմի։ Կարա, բարես, բա ոնց։ Իսկ 5 լիտր։ Մի անգամից, առանց դժվարության։ Պապ, իսկ տատին կարա 20 լիտր սոք խմի։ Կարա, ցավոք տան, կարա։ Իսկ մի ցիստեր կարա խմի։ Ուրեմն Ռազո ջան, ուշադիր լսի, քանի զոհքանչը փեսո աշին ապրում, ինքը կարա ցիստերներով ու վագոններով ուտի ու խմի։ Ասպաշտ։